Դժվար է երկար ժամանակ հայրենիքից հեռու մնալ։ Մեկ ամիս, մեկ տարի, հինգ տարի։ Վաղ թե ուշ մեզնից ամեն մեկը մտածում է այցի գալ նախնյաց հողին, շնչել հարազատ օդը, վայելել Շուշանի կամ ծաղկած ծիրանենու բույրը, տեսնել հայրենի լեռները, վեհ Արարատին անձայն հարցնել, թե ինչ հոգս ունի, և ստանալ այդքան անհրաժեշտ, թեկուզ և լուրջ պատասխան։ Կան բաներ, որ հազարամյակներով չեն փոխվում, կան քաղաքներ, որ դարեդար կանգուն են, և կա մի երկիր, որ ամեն օր նորանում է։ Հայաստան մեր օրերում կարելի է գալ ըստեյության միայն օդով։ Առաջինը, որ տեսնում է ամեն եկող, Երևանի փոքր, բայց շատ ժամանակակից օդանավակայանն է։ Հետո քաղաք տանող վառ ցուցանակներով ծածկված ճանապարհը։ Թվում է, սա մի աշխարհ է, որտեղ ամեն ինչ արդեն կա, բայց եթե քաղաքներն իսկապես զարգանում են, բոլոր գյուղերին չէ, որ հասել է պետության ձեռքը։ Սա հատկապես զգացվում է հեռավոր և սահմանամերձ գյուղերում։ Երևանից ընդամենը մի 200 կիլոմետր այն կողմ, մի տեղ ճանապարհ չկա, մի ուրիշ տեղ դպրոց, մի այլ տեղ ջրմուխ։ Տեղացի կանայք ջուրը կրում են աղբյուրից, ինչպես հարյուրամյակներ առաջ։ Հիմա է, որ մեծ տարբերություն է զգացվում քաղաքի ու գյուղի միջև, իսկ մի 20 տարի առաջ նման տարբերություն համարյա չկար, թե մեծ, թե փոքր բնակավայրերի վիճակը հավասարապես աղետալի էր։ Քաղաքը թաղված էր խավարի մեջ, հոսանք չէինք ունենում, իսկ եթե ունենում էինք, չգիտեինք ուրախությունից ինչ անենք։ 24 ժամվա ընթացքում հոսանքը լինում էր միայն 2 ժամ, նայած երբ, կարող էր լինել և գիշերը, և ցերեկվա ժամին, իսկ եթե գիշերն էր լինում հոսանքը, արթնանում էր ամբողջ բնակարանը, որպեսի կարողանային մարդիկ օգտվել այդ լույսի ուրախությունից կամ հնարավորություններից, որպեսի կարողանային լվացք անել, եփել, հեռուստացույց դիտել, կապվել աշխարհի հետ։ Մեկ տարի չէր, որ տիրում էր այս իրավիճակը։ Էներգետիկ ճգնաժամը հենց այնպես չսկսվեց։ Անկախությունը նախկին խորհրդային բոլոր հանրապետություններին էլ հեշտությամբ չտրվեց։ Հայաստանում դրան գումարվեցին երկրաշարժը, տնտեսության փլուզումը, շրջափակումը։ Մենք չգիտեինք ինչ անել, չգիտեինք որտեղից օգնություն ստանալ։ Ամեն օր աղոթում էի Աստծուն, խնդրում պահպանել ընտանիքս, չմոռանալ ընտանիքիս մասին։ Եվ մի օր էլ դուռը թակեցին, նավթ էին բերել։ Նավթ բաժանելը դարձավ նոր-նոր ստեղծված Հայաստան հիմնադրամի առաջին մարդասիրական նախագիծը։ Հարկավոր էր անհապաղ գործել, որ հնարավորին չափ շատ մարդիկ տաքանային ցրտից, բայց նախ անհրաժեշտ էր փող հայթայթել նավթի համար։ Հազվագյուտ կադրեր են, 92 թվականի հիմնադիր ժողովի նիստն է։ Հայաստան հիմնադրամը դարձավ իր տեսակի մեջ միակ կառույցը, որը կոչված էր միավորելու բոլոր հայերին, ինչպես Հայաստանում, այնպես էլ երկրից դուրս։ Հայտնի է, որ Հայաստանը չունի բնական պաշարներ, ոչ նավթահանքեր, ոչ գազի պաշարներ, ոչ ալմաստներ, իսկ բարձր լեռնային գոտում շատ բան աճեցնելը գրեթե անհնարին է։ Բայց հիմնադրամի ստեղծողները որսացել էին ամենակարևորը, այն, ինչին հավատում է յուրաքանչյուր հայ, մեծից փոքր։ Մեր հարստությունը մեր ամբողջ հայ ժողովրդն է, թե Սփյուռքում գտնվող, թե ներկա Հայաստանում գտնվողները կամ Արցախում գտնվողները։ Աշխարում տարբեր տվյալներով ապրում է 8-ից մինչև 12 միլիոն հայ, և նրանցից միայն 3.5 միլիոնը Հայաստանում։ Այնպիսի կառույց էր պետք, որ թույլ կտար միավորել բոլորին, համընդհանուր ջանքերն ուղղել ի բարություն հայրենի երկրի։ Նախքան աշխարհի հայերի օգնությանը դիմելը, նախ մենք պետք է համախմբեինք, համախմբեցինք, հետո
ինչպես օգնել կարիքավորներին, որտեղից գտնել միջոցներ։ Ու այդտեղ ծնվեց միտքը. Եթե ամեն մի հայ նվիրաբերի գոնե 1 գրամ ոսկի, դա կլինի շատ հարցերի լուծում։ Կոչը լսեցին, ոմանք վզնոցները, կուլոնները, ապարանջաններն էին հանձնում։ Մյուսները վաճառում էին իրենց զարդերն ու նվիրաբերում ձեռք բերած փողը։ Այս և մյուս նվիրատվությունները հնարավոր դարձրեցին հիմնադրամի առաջին լայնածավալ նախագիծը՝ ձմեռը։ Իսկ Սպիտակում, Գյումրիում, Վանաձորում, Ստեփանավանում հիմնադրամը ներդրում արեց երկրաշարժից անօթևան մնացած մարդկանց համար բնակարանաշինության մեջ։ Օգնության շնորհիվ մենք այդ տարիներին կարողացանք ապրել։ Դա իսկապես փրկություն էր։ Ես չգիտեմ, ինչ տեղի կունենար ինձ հետ, երեխաներիս, ընտանիքիս հետ, եթե այդ հրաշքը չկատարվեր։ Միայն այդ բառով կարող եմ տեղի ունեցածը նկարագրել։ Հրաշքի ետևում կոնկրետ մարդիկ էին կանգնած։ Նրանք, ովքեր չխնայեցին ոչ իրենց միջոցները, ոչ էլ ջանքերը, բայց հարկավոր էր այլ մակարդակի հասնել, իրագործել մի ծրագիր, առանց որի 100 հազարավոր մարդիկ չէին կարող ապրել լիարժեք կյանքով։ Անգամ էլեկտրականության հարցը տարածաշրջանում կարգավորելուց հետո։ Առաջ, որպեսզի Երևանից հասնեինք Ստեփանակերտ, պետք է կտրեինք այսպիսի ճանապարհ։ Ու անգամ այն օրերին, երբ չկար ձուն, չկար սառույց, միևնույն է ճանապարհը զբաղեցնում էր համարյա 1 օր։ Փաստորեն Ղարաբաղի բնակիչները տրանսպորտային շրջափակման մեջ էին։ Բոլոր հիվանդանոցները կառուցվել էին 60-70 տարի առաջ, շենքերի մաշվածությունը մեծ էր, չնայած ունենք բավականին լավ բժիշկներ, բայց բացակայում էին անհրաժեշտ բժշկական սարքավորումները, և լուրջ հիվանդության դեպքում մարդիկ ստիպված էին լինում գնալ Երևան ստանալու համապատասխան ախտորոշում և բուժում։ Կարելի է պատկերացնել, թե ինչ ուրախալի նորություն էր, որ Հայաստան հիմնադրամը ամբողջ աշխարհի հայության նվիրատվություններով սկսում է կառուցել Գորիս Ստեփանակերտ նոր մայրուղին։ Տեղի բնակիչները մինչև օրս էլ մայրուղին կոչում են կյանքի ճանապարհ։ Եվ սրանք միայն խոսքեր չեն։ Նոր ասֆալտապատ մայրուղով հիվանդանոց, ծննդատուն կամ պարզապես ծանոթ բարեկամի մոտ հասնելը ոչ միայն ավելի արագ է դարձել, այլև անվտանգ։ Ահա այստեղից է սկսվում մեր ճանապարհը։ Ճանապարհ, որը հայլին այն դոնորների, ում շնորհիվ կառուցեցինք մեր ճանապարհը։ Գիտեք, բացման հրավիրել էինք մեր բոլոր բարեգործներին։ Դուք պիտի տեսնեիք, ինչպես էին վառվում նրանց աչքերը, ինչ հպարտություն են զգում, տեսնելով ուր, ինչպես և ինչի համար են ծախսված իրենց գումարները։ Հենց Ղարաբաղում կառուցվեց նաև Հյուսիս հարավ ճանապարհը, որը հակառակ ծայրերը միացնելով դարձավ երկրի յուրատեսակ ողնաշարը և ապահովեց հանրապետության սրընթաց տնտեսական աճը։ Հիմնադրամում աշխատելու ընթացքում շատ հետաքրքիր դեպքեր են լինում, որ մենք աշխատողներով իրար մեջ միշտ իրար պատմում ենք, որոնք մի աշխատակցից փոխանցվում են մյուսին, և մի շատ հետաքրքիր դեպք են ծիմետ էր պատահել։ Մի անգամ մենք մեկնում էինք Լեռնային Ղարաբաղ մի մեծ խմբով, և ճանապարհի կեսին կանգնեցինք, որպեսզի հանգիստ առնենք մի 5-10 րոպե, և մոտեցավ ինձ մի տղամարդ, ասեց, շատ կներեք, իսկ ինչ արժեր այս ճանապարհի մի 40 մետրի արժեքը։ Ես զարմացած ուղղակի չգիտե ինչի է հարցնում, ասեցի մոտ $150. Նա շատ ուրախացած ասեց, եղավ և հեռացավ։ Մի 5 րոպեանց ես տեսնեմ, որ այս մարդը մի կավիչ է վերցրել և ասֆալտի վրա, այսպես ինչ-որ մի շրջան է նկարում։ Զարմացած նայում, չեմ հասկանում, ինչ է կատարվում։ Նա նկարեց այդ շրջանը և գոռաց, կանչեց տիկնոջը, տիկինը մոտեցավ, երկուսով կանգնեցին այդ շրջանի մեջ, նայեցին վրա, ասեցին, այս մի 40 մետրը մենք ենք սարքել, մենք։ Այժմ Երևանի Ստեփանակերտ բոլոր մեկնողներին սպասում է ժամանակակից և այդ վայրերի համար բավական ընդարձակ մայրուղի, որի վիճակին հետևում են ամառ թե ձմեռ։ Վեհաշուկ Հարարատը դիմավորում և ճանապարհում է անցնող դարձողին, ասես օրհնելով արդեն կարճ դարձած ուղևորությունը։ Արատի ուրվագծերը հեշտությամբ նկատվում են և ճանապարհի մյուս սայրին։ Մենք մեր սարերն ենք հուշարձանը, Լեռնային Ղարաբաղի խորհրդանիշն է, որը սիրում են ոչ միայն տեղաբնակները։ Տատն ու պապը, ինչպես ղարաբաղցիներն են փաղաքշանքով կոչում արձանը, գրավում են անցորդների ուշադրությունը և ոչ ոքի անտարբեր չեն թողնում։ Սա միայն Հանրապետության խորհրդանիշը չէ, այլև
խաղաղ կյանքի խորհրդանիշը։ Ղարաբաղում բոլոր մյուս խնդիրներին, որոնք առաջացան հսկայական պետության փլուզումից հետո, ավելացավ պատերազմը, որը շատերի կյանքը խլեց։ Ի վերջո, հաղթանակ տանելով դժվարին անհավասար հակամարտության մեջ և անկախություն հռչակելով, թեկուզ և աշխարհում չճանաչված հանրապետությունը բախվեց մի նոր դժբախտությանը՝ ծերերի միայնակությանը։ Պատերազմը շատ ծերերի որբացրեց։ Ոչ ոք չկար, որ խնամեր նրանց։ Այսպես Երևան եկավ տարածաշրջանի առաջին ծերանոցը, մի շենքում, որը նախկինում մանկապարտեզ է եղել։ Հա, 12-րդ տարին ամոթնում, որ ես տեղում։ Սկզբից, որ եկալ եմ, ստեղ շատ նորը քիչ հնարալ, ինքան ժողովուրդ չի լալ, ինքան լալ չի։ Բայց առաջ այդ մոտ այս հիմնարկությունը կոչվում ալալ ծերության տոն, ծերերի համար, միայնակ ծերերի համար։ Հետագայում մնալով արդեն անունը փոխալում, որովհետև տարբեր հասակի, տարբեր մարդիկ, պահող չի լալ, բեն չի լալ, ոնուր դոն լալ, որ կյան ստեղ։ Հիմնարկությանը անունը փոխալնդում ընտերնակ դրար։ 12 տարի որ անցակացավ, կառավարությունը որոշալա, որպեսզի մեզ համար ավելի գեղեցկությունը տա, որպեսզի ժողովորդը կարողանան ապրել։ Տուն ինտերնատի ընդհանուր վերանորոգման ֆինանսավորումը ստանձնեց Հայաստան հիմնադրամը։ Հին շինությունը արդեն բոլորին չի տեղավորում։ 7 տասնյակ մարդ, որ մի մեծ ընտանիք են դարձել։ Նրանց միակ ունեցածը բարեկամներն են, հոգատար աշխատակիցները և իրենց տունը, որ մեկն է բոլորի համար։ Սա հին շենքն է, նորը դիմացն է, որ անհամեմատ հարմարավետ ու հուսալի կլինի։ Այստեղ աշխատում են առանց հանգիստ առնելու, երբ վերջացնեն ծերանոցի բնակիչները կտեղափոխվեն այստեղ, իսկ շինարարները ձեռնամուխ կլինեն մի ուշ շենքի վերանորոգմանը։ Комната у нас есть одноместные, двухместные, трехместные. Выделены комнаты для тех, которые лежачие, не могут передвигаться. Есть комната отдыха. Несмотря на то, что во всех комнатах у нас будут телевизоры, но, как во всех семьях, наши проживаемые хотят общаться, собираться в комнате отдыха, поделиться своими мнениями, побеседовать, посоветоваться, рассказать каждый о себе. Ծերանոցի բնակիչների համար կյանքն այստեղ միայն փրկություն չէ մենակությունից և հետաքրքիր շփում։ Սա նաև օպերատիվ որակյալ օգնություն ստանալու հնարավորություն է։ Գիշեր ու ցերեկ տատիկներին ու պապիկներին հետևում են բուժաշխատողները։ Հերթաբանների սենյակը հատուկ նախագծված է այնպես, որ միշտ հնարավոր լինի տեսնել, թե միջանցքում ինչ է կատարվում, նույնիսկ այն դեպքում, երբ կենվորներից ոչ ոք օգնություն չի խնդրում։ Праздничные дни мы тоже как вот дома все им организовываем, красивый стол нарядный накрываем со всеми шашлыками, салатами, ну, чтобы они не почувствовали одиночество, чтобы они всегда себя чувствовали как в своей семье. Ну, раз они пришли сюда, значит, они были обделены вниманием дома. Ну и мы хотим, все работники, создать те условия для них, чтобы люди одиночества не почувствовали, чтобы людям было хорошо. Այստեղ ապրող մարդկանց համար շատ կարևոր է զգալ, որ իրենք մենակ չեն աշխարհում, և նրանք զգում են դա, հետևելով իրենց ընդհանուր տան նորոգմանը։ Իսկ նորոգումը կատարվում է աշխարհի տարբեր կողմերից եկած փողով։ Հայաստան համահայկական հիմնադրամն այսօր գործադիր վարչություն է Երևանում և 25 տեղական մարմին ամբողջ աշխարհում։ Միացյալ Նահանգներում, Կանադայում և Արգենտինայում միանգամից երկուական գրասենյակ կա՝ Լոս Անջելեսում և Նյու Յորքում, Թորոնտոյում և Մոնրեալում, Բուենոս Այրեսում և Կորդոբայում։ Տեղական մարմիններ կան նաև Ռուսաստանում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Մեծ Բրիտանիայում, Իտալիայում, Հոլանդիայում և Շվեյցարիայում, Ավստրիայում, Լիբանանում, Շվեդիայում, Ռումինիայում, Ավստրալիայում, Բրազիլիայում, Ուրուգվայում, Հունաստանում, Կիպրոսում, Սիրիայում, Իրանում և Քուվեյթում։ Սփյուռքը միշտ էլ օգնության ձեռքը մեկնել է իր հայրենիքին։ Ուղղակի Հայաստան համահայկական հիմնադրամի ծնունդով այդ ամենը համակարգվեց, դարձավ ավելի նպատակային և ամեն ինչ ուղղվեց դեպի հայրենիքի վերածննդին։ Հիմնադրամը ղեկավարում է հոգաբարձուների խորհուրդը Հայաստանի գործող նախագահի գլխավորությամբ։
Կազմակերպության կարիքներն ու ձեռքբերումները խորհրդի շրջանակներում քննարկում են եւ այն մարդիկ, որոնք սովորական կյանքում գուցե իրար հետ սեղան չնստեն։ Բայց հիմնադրամը վեր է ամեն կարգի տարաձայնություններից ու հակասություններից։ Յուրաքանչյուր տարի մայիս ամսին հոգաբարձուների խորհուրդը ունենում է նիստ։ Նիստին, որին մասնակցում են հոգաբարձուների խորհրդի անդամները, մեր տեղական մարմինների ներկայացուցիչները եւ իհարկե մենք գործադիր վարչությունը։ Այդ նիստի ընթացքում կառավարվում են բոլոր կարևոր որոշումները, թե ինչին է ուղված լինելու մեր դրամահավաքը հաջորդ տարի։ Գործադիր վարչությունը տրամադրում է ամբողջական հաշվետվություն նախորդ տարվա իրականացված աշխատանքների մասին, ներառելով ֆինանսական աուդիտը, ֆիզիկական աուդիտը եւ իհարկե վիդեո ռեպորտաժը մեր բոլոր առած աշխատանքների մասին։ Հիմնադրամում հպարտանում են, որ աշխատանքի հենց սկզբից նվիրատվություններն ընդունելու ու բաշխելու հետ մեկտեղ հաջողվել է ստեղծել կառավարման եւ հաշվետվության թափանցիկ մեխանիզմներ։ 93 թվականից հիմնադրամը տենդերներ է անցկացնում շինարարական կազմակերպությունների միջև, 94-ից միջազգային աուդիտորների գրավում ծախսերի վերահսկողության մեջ։ Այսօր, երբ որ մենք խոսում ենք եւ բոլորին ներկայացնում ենք, որ հիմնադրամը անցնում է ֆինանսական աուդիտ, ֆիզիկական աուդիտ, մենք կարծես թե բոլորի համար դա շատ սովորական է թվում, քանի որ իրոք 2012 թվականին զարմանալի կլիներ նմանատիպ պրոցեդուրաներ չունենալը։ Բայց եկեք մի պահ վեր հիշենք 90-ական թվականները, երբ որ նոր ստեղծվել էր հայկական հիմնադրամը, ինչ իրավիճակում էր գտնվում Հայաստանը եւ միգուցե ամբողջ աշխարհը։ Այդ ժամանակ իրոք հիմնադրամը մի շատ կարեւոր նորարարություն մտցրեց Հայաստանի կյանքում։ Մենք առաջինն ենք, որոնք որ սկսեցինք իրագործել մրցույթներ շինարարական կազմակերպություններ ընտրելու համար, եւ մենք իհարկե առաջինն ենք, որ սկսեցինք անցնել ֆիզիկական աուդիտ։ Հիմնադրամում նվիրատուներին հարգանքով կոչում են բարերար։ Նրանք տարեստարի ավելանում են։ Հազարավոր մարդիկ, տասնյակ կազմակերպություններ, ամեն մի անուն եւ անվանում հիշատակվում է բարերարների հատուկ ցուցակներով։ Այն մեծարգո հովանավորների ցանկը, որոնցից ամեն մեկի նվիրատվությունը դոլարով 5 կամ ավելի զրոներից է կազմված, կախվում է հիմնադրամի գործադիր վարչության մուտքի ամենից աչքի ընկնող տեղում։ Առանց նման մարդկանց անհնար կլիներ իրագործել ամենածավալուն և կենսականորեն կարևոր նախագծերը։ Երջանկությունն այստեղ է, ասում են Երևանյան այս մանկապարտեզի փոքրիկ բնակիչները։ Սա Հայաստանում միակ վայրն է, որտեղ անբարեկեցիկ կամ անապահով ընտանիքների տղաներն ու աղջիկները ոչ միայն առաջին անհրաժեշտ գիտելիքներն են ստանում, այլև կարող են փաստորեն ամբողջ շաբաթ ապրել՝ տուն գնալով հանգստյան օրերին։ Հայաստան հիմնադրամի կողմից լիովին նորոգված շենքը, որ ամրացված է դրսից և տակացված ներսից, այս տարի է շահագործման հանձնվել։ Այստեղ երեխաները շրջապատված են փորձառու դաստիարակների հոգատարությամբ և մասնագիտական ուշադրությամբ։ Ահա մեզ մոտ միջանցքում ցուցադրված են լուսանկարներ, որտեղ ներկայացվում է մեր հին մանկապարտեզը։ Ինչպիսին էր նա մինչև նորոգումը։ Իհարկե, լավի շուտ ես ընտելանում, բայց մենք երբեք չենք կարող մոռանալ, թե որքան շատ բան է արվել մեզ համար։ Մանկապարտեզի համար հիմնադրամի միջոցներով ձեռք են բերվել ամբողջ անհրաժեշտ կահույքը, շենքի բնակելի մասի սանհանգույցների և խոհանոցի շարքավորումները։ Մենք մանկապարտեզի վերանորոգումից հետո նվեր ենք ստացել, գազօջախներ, սառնարան և այս մեծ պլիտայի վրա ճաշ ենք պատրաստում մեծ էլեկտրո գազօջախի վրա, երեխաների համար մեծ կացայով ճաշ ենք պատրաստում։ Այսօր էլ թանապուր է մեր երեխաների համար, որ արդեն պետքա ուտեն։ Այստեղ աշխատում են չշեշտել դա, բայց որոշ երեխաներ դժվարությամբ են մանկապարտեզից հեռանում նույնիսկ 2 օրով։ Նրանք երազում են, որ իրենց հետ մեկտեղ այս գույնզգույն հեքիաթում ապրեն և ծնողները։ Դաստիարակները խոստովանում են, որ երբեմն իրենց սիրտը արյունով է լցվում։ Մի անգամ ճաշելիս այս 4 տարեկան երեխան ինձ հարց տվեց. «Իսկ եթե ես իմ մայրիկին բերեմ, իրեն էլ կկերակրեք դուք»։ Ես չիմացա ինչ պատասխանեմ այդ երեխային։ «Դու հավատում ես ձմեր պապուն»։ «Այո»։ «Դու հավատում ես ձմեր պապուն»։ «Այո»։ «Հավատում եք ձմեր պապուն»։ «Այո»։
Ոչինչ չի կարող պոտենցիալ բարերարին այնպես համոզել, որ իր օգնությունը հարկավոր է, ինչպես աջակցության կարոտ իրական մարդկանց իրական պատմությունները։ Դրան գումարենք նաև հիմնադրամի թափանցիկ գործունեությունը և լիակատար հաշվետվությանը ծանոթանալու ամեն մեկի հնարավորությունը։ Իսկ ամենակարևորը հիմնադրամի գործունեության պատրաստի արդյունքները տեսնելու հնարավորությունն է։ Անհրաժեշտ տեղեկատվություն հրապարակվում է հիմնադրամ.org կայքում 3 լեզուներով՝ հայերեն, անգլերեն և ռուսերեն։ Բացի դրանից նվիրատուները հնարավորություն ունեն ծանոթանալու ամեն տարի լույս տեսնող տպագիր հաշվետվությանը, որը ձևավորվում է որպես պատկերազարդ ալբոմ։ Եվ իհարկե, բարերարը կարող է մեկնել այնտեղ, որտեղ իր փողը բարին է հարել։ Մատիտը տուր, իրա մատիտը տուր։ Նարեկ, դու հավատում ես ձմեր պապուր։ Այո։ Բայց տեսել ես դու իրա։ Ահա։ Եկել ես կոմո։ Այո։ Պապնի որեկան ինչ արեց։ Եկավ ինձի տորածարը տակ նվերները դրեց գնա։ Այո, ես իրան տեսնեմ, ինքը եկել է մեզ նվերներ է տվել։ Տեսել եք ձմեր պապը։ Այո, եկել է մակապատես։ Որտեղ։ Մակապատես։ 96 թվականին կայացավ առաջին հեռուստամարաթոնը։ Լոս Անջելեսում հատուկ վարձված ստուդիայից այս 12 ժամյա դրամահավաքը հեռարձակվում էր տարբեր երկրներում։ Փորձը շատ հաջող ստացվեց, և հեռուստամարաթոնները դարձան ոչ միայն ավանդույթ, այլև թերևս հիմնադրամի տարվա գլխավոր միջոցառումը։ Եթերի օրը ընտրվեց նոյեմբերի 4-րդ հինգշաբթին, գուհաբանության օրը։ Հեռուստամարաթոններին հրավիրվում են հայեր ամբողջ աշխարհից, աստղերի և սկսնակ կատարողների ելույթներ, հիմնադրամի հիմնական նախագծերը ներկայացնող մանրամասն պատմություններ և տեսանյութեր, Հայաստանում, Լեռնային Ղարաբաղում և Սփյուռքում տեղի ունեցող դրամահավաքի անրագումար։ Give I was their final drum roll of the day. Meg, Yergo, Yerek, Chors, Pink. Yeah! 2733 Հեռուստամարաթոնը նման կարգի եզրափակիչ, բայց ոչ միակ միջոցառումն է, որտեղ փող է ավակվում հայոց հողի ընթացիկ կարիքների համար։ Եվրոպայում ամեն տարի 3 օր շարունակ տեղի ունենում նաև հեռախոսամարաթոն, որի ընթացքում հարյուրավոր մարդկանց են զանգահարում և բարերար դառնալու առաջարկ են անում։ Բացի դրանից, օրինակ Արգենտինայում, ինչպես և Լիբանանում, անցկացվում է ռադիոմարաթոն, այդ երկրներում հայտնի մի քանի ռադիոկայանների հեռարձակմամբ։ Իսկ Մոսկվայում հայտնի հայ ընտանիքների ներկայացուցիչները վերջին ժամանակներս հավաքվում են ամենամյա բարեգործական ընթրիքի։ Սրա հետ մեկտեղ կազմակերպվում են բարեգործական հեծանվավազք, համերգներ, ցուցահանդեսներ։ Հայաստան հիմնադրամը տեղում չի մնում, գործի է դնում և փոստը, և SMS-ները, և համացանցը, դրամավակի բոլոր ժամանակակից միջոցները։ Բայց պայմանները միշտ նույնն են, բարերարները կարող են ցանկացած նվիրատվություն անել ընթացիկ նախագծերին հիմնադրամի հայացողությամբ, կամ էլ միջոցներ հատկացնել հատուկ նախագծի, ասենք մանկության քաղաքում դպրոցի կառուցմանը կամ հայրենի գյուղի ջրամատակարարման համակարգի վերանորոգմանը, այնուհետև գործի են անցնում մասնագետները։ Երբ հիմնադրամի հետ աշխատող շինարարները ձեռնարկեցին Շուշիի այս դպրոցի վերականգնումը, պարզվեց, որ շենքը չի համապատասխանում սեսմակայունության նորմերին, և կառույցներն ամրացնելու անհրաժեշտություն ցակեց։ Ամրացումը շենքի կատարվելա ամրանային ցանցով, որոնք երկու կողմից ամրաններ են, ամրանային ցանց է տեղադրվել ու իրար հետ միացվել է սրնիներով, ամրաններով ու բետոնացվել է։ Նույնը կատարվել է միջարկային ծածկը, նույնպես ցանցը փրվել է, պանելների մեջ անցքեր են բացել, սրնիներ նույնպես խփել, երակցել ու նորից բետոնացրել բարձր մարկայի բետոնով։ Այժմ նորոգված դպրոցի մի մասը արդեն բաց է, և այնտեղ պարապմունքներ են ընթանում՝ պատմություն, մաթեմատիկա, լեզուներ։ Կրթությանը Ղարաբաղում կարևոր տեղ են տալիս։ Այստեղ իհարկե գնահատում են այն օժանդակությունը, որ ստանում են համայն աշխարհի հայերից, բայց ղարաբաղցիների հույսը միայն բարեգործությունը չէ, նրանք ոգով ամուր ուզածին հասնելու ընդունակ մարդիկ են։
երբեք մեզանում չի պակասել սեփական ուժերով ոտքի կանգնելու կամքը։ Այն այսօր էլ կա, և մենք պատրաստ ենք մեր անկախ գոյության, մեր իրավունքը պաշտպանել, ինչ գնով էլ որ լինի։ Сначала было очень трудно, но потом я взялась мыслями, что кто-то должен эту работу сделать, кто-то должен помочь этим людям. А вы в Степанакерте жили? Да, всю жизнь в Степанакерте жила. И не уезжали никуда? Никогда. А годы войны? В годы войны я была в Степанакерте, сыновья мои воевали, и я сидела, ждала. Նվիրատվություններով վերանորոգված Շուշիի գրադարանում խնամքով պահպանում են հայրենի քաղաքի պատմությունը, ցուցադրում տարբեր տարիների նյութեր։ Այս վայրերի մասին գրել է նույնիսկ Օսիպ Մանդելշտամը։ Բանաստեղծը եղել է այստեղ 1920 թվականի հայերի զանգվածային կոտորածից մեկ տասնամյակ անց։ Շատ տարիներ են անցել, բայց այս տողերը հրատապ են և այսօր։ Ճիշտ է, արդեն այլ դեպքերից հետո։ Ես Ղարաբաղը տեսա լեռնային, տեսա գիշատիչ Շուշի քաղաք, ուր ճաշակեցի սարսափներ մահի, հոգուս խռովքին համանվակ, 40,000 մեռյալ լուսամուտ, ակնախոռոչներ մութ, սնամեջ, դառը տնքնանքի բոժոժը հմուտ, թաղված էր այնտեղ, լեռների մեջ։ Խաղաղ կյանքը անհնար է պատկերացնել առանց առողջապահության, կրթության և իհարկե մշակույթի։ Հենց այդ պատճառով այս 5 կինոթատրոնի շենքը հիմնովին համարյա զրոյից սկսվեց վերակառուցվել։ Եվ այսուհետ այն լինելու է ոչ միայն կինո, այլ նաև համերգային և ինչու՞ չէ, թատերական սրահ։ Իսկ ամիջապես կողքը կառուցվում է նոր մասնաշենք հատուկ երեխաների համար, որտեղ մեր բալիկները կարող են զբաղվել արվեստի իրենց նախընտրած ոճով։ Ասեմ, որ այնտեղ լինելու է նաև մանկական, այսինքն տիկնիկային թատրոն, որտեղ մեր երեխաներին իրենց ուրախ ժպիտներով կուրախացնեն մեր տիկնիկները։ Ընդունված է համարել, որ կանոնավոր բարեգործությունը հաջողակ գործարարների և մեքենասների գործն է, բայց հիմնադրամին օգնում են եկամուտների ամենատարբեր մակարդակի տերմարդիկ, չէ՞ որ կարևոր են ամեն մի դոլարն ու ամեն մի դրամը։ Ալեքսանդր Նիկոլյանը 91 տարեկան է, մի անգամ տեսել է հեռուստամարաթոնը և ահա արդեն երկար տարիներ իր փողի մի մասը տալիս է նրանց, ովքեր աջակցության կարիք ունեն, և հպարտությամբ ցույց է տալիս բանկային չեկերն ու բարերարի վկայագրերը։ Սկզբնական շրջանը, որ թոշակս քիչ էր, մուծում էի 5,000, 6,000, 8,000 և այլ։ Հետո թոշակները կամաց-կամաց իշկան ավելացավ, նրանից հետո մինչև հիմա արդեն մշտական։ Նույն եղել է ամիսը մի անգամ, 10,000 դրամով ես մուծել եմ։ Կնոջս ցանկությամբ որոշել ենք մինչև իմ կյանքի վերջը, ինչքան ինձ Աստված կյանք է տալիս, մշտական մուծել։ Եվ ես դրանով հանգիստ եմ քնում, որ ես իմ կողմից ինչ-որ մի հարցով որոշ մի փոքրիկ, ոնց ասած, գումարով օգնում եմ իմ երկրին, իմ բանակին, իմ ժողովրդին։ Հայաստան հիմնադրամի գոյության 20 տարիների ընթացքում մի ամբողջ սերունդ է մեծացել։ Օրինակ, այս ընտանիքի առաջին երեխան աշխարհ եկել հենց հիմնադրամի ստեղծման տարում։ Չնայած շատ-շատերի համար դժվար էր երեխա ունենալ, բայց մենք մեծ ուրախությամբ ունեցանք, որովհետև աղջիկ երեխա առավել ևս շատ սպասված էր մեր ընտանիքում։ Եվ ահա անձնագիրը, որ 1992 թվականին ծնվեց Լիլիթը, մայիսի 23-ին։ Լիլիթը, ինչպես և իր փոքր քույրը, 90-ականների սկզբի դժվարությունների մասին գիտի մեծահասակներից և հույս ունի, որ նման բան այլևս չի լինի։ Իր իմացածը նա կփոխանցի։ Հիմա Լիլիթը մեծացնում է իր զավակին, նրա հասակակիցը Հայաստան հիմնադրամը արդեն շատ զավակներ ունի։ Իսկ սա մեր մեծերի խումբն է։ Այս տարի արդեն նրան գնալու են առաջին դասարան։
Դաստիարակչուհին բարձրաձայն չի ասում, թե ինչն է իրեն մտահոգում, իսկ մտահոգում է իր խնամքի տակ գտնվողների ապագան։ Նորոգված գիշերօթիկ մանկապարտեզի հիանալի պայմաններից հետո սաները կվերադառնան տուն։ Հայաստանում ոչ մի դպրոց չկա, որտեղ նման գերազանց պայմաններ լինեն անապահով ընտանիքների երեխաների մշտական բնակության համար։ Առայժմ չկա։ 20 տարի է գոյություն ունի Հայաստան հիմնադրամը։ 20 տարի է մենք միասին նախագծեր ենք իրականացնում, որոնց ազդեցությունը հինավուրջ ժողովրդի կյանքի վրա դժվար է գերագնահատել։ Դեռ ինչքան դժվարություններ պիտի հաղթահարենք, դեռ ինչքան երջանկություն կարող ենք նվիրաբերել իրար, դեռ ինչքան անուններ կհավելվեն նրանց ցանկին, ովքեր թե մեծերի, թե փոքրերի հպարտությունն են։ Այս մտքերով մենք նորից ու նորից դառնում ենք հայրենի հողին։ Իմաստուն Արարատը գիտի բոլոր հարցերի պատասխանները, պետք է միայն հարցերը ճիշտ տալ։ Եվ այն հարցին, թե ինչ է Հայաստան համահայկական հիմնադրամը, նա երևի կպատասխաներ այսպես. «Դա մի հայի մեկնած ձեռքն է մյուսին»։ Եվ կավելացներ, հիշեք, ամեն մեկս կարող է հայտնվել այդ ձեռք սեղմումի, այս կամ այն